Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Տևական ժամանակ է քննարկվել եւ կարելի ասել այգիների ավելի հանրային դարձնելու, ավելի մարդկանց համար դարձնելու ծրագրերից մեր առաջիններից էր։ Եվ այստեղ եթե կհիշենք 30 տարիների ընթացքում ունեցել ենք տարատեսակ կիսագործող սրճարաններ, ինչ-որ կարուսելներ, որոնք չէին գործում, մսի պասաժներ, դեղատուն, կներեք Պերաշկի անոց, եւ այս ամենը վերափոխվել է եւ դարձել է նոր հանրային այգի, որը կարծում եմ շատ հարմարվետ է, իրապես աշխատանքները շատ որակով են արված, եւ կարծում եմ այն հատվածները քաղաքի, որոնք որ ժամանակին եղել են քաղաքի շունչը, եղել են կարևոր տեղեր մարդկանց համար, պետք է նմանատիպ ծրագրեր իրականացնենք, եւ Մերգելյանը կարելի ասել այդ կարևոր ծրագրերից առաջինն էր։ Կան էլի հանրային տարածքներ, որ զարթված են երևանցիներից եւ պետք է վերադարձվեն, օրինակ նախագծերի։ Բազմաթիվ նմանատիպ տարածքներ կան Երևան քաղաքում եւ բազմաթիվ այգիների վերականգնման նախագծեր այս պայդրությամբ Երևանի քաղաքապետարանն իրականացնում է բոլոր վարչական շրջաններում, եւ մենք շատ շուտով տարբեր վարչական շրջաններում մասնակից ենք լինելու նմանատիպ պուրակների, այգիների հանրային տարածքների վերաբացմանը։ Քաղաքապետ, բնակիչների հետ հասցրեցինք խոսել, շատ ող են իհարկե, բայց որոշ թերություններ նկատում մատնանշում են, հետաքրքիր է դրանք վերանայելու, հարց կառաջանա, թե չէ, օրինակ նստարանները ասում են մի քիչ անհարմարավետ է նստելու համար, ցանկանաչ տարածքները արդեն տեսել են, որ մարդիկ կրորում են, գուցե ցանկապատապես, մեկն էլ ասում էր, որ սրճարան լինի, մի հատ լավ կլինի։ Բոլոր ամենակարևոր կարծեմ հանգամանքը նմանատիպ աշխատանքի կայանում է նրանում, որ կոնկրետ այս Մերգելյանի նախագիծը բազմաթիվ քննարկումների փուլեր է անցել, անցել է հանրային քննարկումների տարբեր փուլեր, դրվել է ակտիվ քաղաքացի հարթակում, որտեղ որ մարդիկ օնլայն ռեժիմով հնարավորություն են ունեցել քվեարկել նախագծերի համար, թողնել մեկնաբանություններ, եւ մարդկանց թողած մեկնաբանությունների հիմքով նախագծերը շտկվել են, եւ մենք ունենք փաստացի այն նախագիծը, որ այդ հանրային քննարկումների բոլոր փուլերը անցել է, եւ վստահաբար լինեն հարցեր, որ նույնիսկ իրականացնելուց հետո դեռ կմնան, դեռ օգտագործելու ընթացքում ի հայտ կգան եւ կփոփոխվեն, բայց կարծում եմ շատ կարեւոր է, որ նմանատիպ տարածքների վերականգնման գործընթացին մասնակից դարձնենք այն մարդկանց, ովքեր որ վաղը օգտվելու են այս այգուց, վաղը լինելու են այստեղ իրենց երեխաների ուղղակի հանգստանալու համար, հավաքվելու են տաղավարում եւ ուղղակի ժամանակ են անցկացնելու, իրենց կարծիքը այդ գործընթացում շատ կարեւոր է հաշվի առնել։